Միանգամից երկու ուղղությամբ՝ հյուսիս ու հարավ, միանգամից երկու հարցով, երկու ճակատով ու երկու հեռուստաընկերությամբ առավոտյան 11-ին մեկնարկեց ռիալիթի շոուն։ Հյուսային ուղղության առաջին կանգառը ուշի համայնքն է։ ԲԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը սկսեց կառավարման համակարգի փոփոխությունից, ըստ նրա, կառավարման համակարգը վատն է ու այն պետք է փոխել։ Ստեղծել նենց կարգ, նենց օրենք, որ եթե կառավարությունը լավ չի աշխատում, պետք է ավտոմատ գնա։ Դու գեղի լեզվով մեկին դրեք, այնտեղ բացատրեք։ Ճիշտ ասում, որ այս ժողովուրդը հաշվի։ Միքայել Մելքումյանը բացատրեց, որ սահմանադրության փոփոխություններով կստեղծվի նախագիծ, որով ամբողջ կառավարման համակարգը մեկ մարդուց կախված չի լինի։ Ոչի կողմնակից ազատ դեմոկրատական կուսակցության անդամը քաղաքացիների ներկայությամբ հարց բարձրացրեց բարձրագույն պաշտոնների կառավարման սահմանափակման մասին։ Երկրի վարչապետը, ազգային ժողովի նախագահը սահմանափակում պետք է լինի իրանց ընտրվելու մեջ։ Կառավարման գլխավոր պաշտոններն ու միայն նախագահին, միայն նախագահին։ Սամվել Ֆարմանյանը ուշիի զրուցարանում շախմատի տախտակի առաջ շատ արագ գտավ իր տեղը։ Միքայել Մելքումյանը ոչի կողմնակից հայազն կուսակցության անդամ Արման Մկրտչյանին հրավիրեց արագ նարդի խաղալու, բայց երկար մտածելուց հետո այոն ու ոչը չփորձեցին իրենց ուժերը։ Ոչի տեղը զբաղեցրեց ուշիի բնակիչը։ Հյուսային ուղղության երկրորդ կանգառը Կարբի համայնքն էր, որտեղ արդեն գրեթե 50 մարդ էր սպասում քարոզարշավի 8 հոկանոց խմբին։ Կարբեցիները կարմիր խնձորով դիմավորեցին ԱՅՈ-ի ու ոչի կողմնակիցներին։ Ոչի կողմնակից հայազն կուսակցության անդամ Արմեն Մկրտչյանը Կարբի երիտասարդներին ասաց, որ հանրաքվեի հարցը ոչ թե կառավարման համակարգի փոփոխության, այլ գործող իշխանության վերարտադրման հարցն է։ Տալիս ենք հնարավորություն նորից իշխանություն ձևավորելու։ Չունի հնարավորություն նորից։ Չէ, հիմա չունի, որովհետև 18 թվականին ցավը տանը։ Իր ժամկետը լրանում է նախագահության։ Ռիալիթի շոուի հարավային ուղղությունը քարոզարշավը սկսեց Մեղրի քաղաքում։ Փոփոխություններին դեմ Ազատ Արշակյանն ու Կողմ Վարդան Այվազյանը քաղաքացի ների հետ քննարկեցին Մեղրիի գազի ու արքայան արնջի վաճառքի հարցը։ Այդ ընթացքում հասարակական կարծիքի ուսումնասիրության կենտրոնի նախագահ ոչի կողմնակից Թամարա Գևորքյանը մեղրեցիներին բացատրում էր, որ իշխանությունները բարեփոխումներով երկիրը դարձնում են փորձադաշտ։ Նա հայտարարեց, որ ոչ ոք պատասխանատվություն չի կրել սխալների համար եւ հիմա նոր փաստաթուղթ են բերել օրակարգ։ Ո՞նց ենք գալիս ասում, ժողովուրդ ջան, այսքան տարի ոնց որ սխալ ենք գնացել։ Եկեք հիմա էլ մի քիչ sense գնանք, հələ փորձենք ինչ կլինի։ Ոմենք փորձադաշտ չենք։ Վարդան Այվազյանը բանավեճի էր բռնվել բնակիչների հետ, նա բացատրում էր, թե ինչ կփոխվի մարդկանց կյանքում, եթե քվեարկեն փոփոխությունների օգտին։ Այս վիճակը լավ է կառավարման։ Ես ասում եմ, չէ։ Դե արի փոխեք, հետ եմ ասում։ Եթե չէ, ես հետ եմ ասում։ Չէ, կայնի, չէ, ելոք կայնի, ես ինձ հիմա արի փոխեք սա։ Ասում եք այս վիճակը, որ այս կառավարման մոդելը կա, այդքան է լավը չի։ Արի փոխենք։ Բայց այն իմ ասած ձևով էլի թող փոխվի։ Որը այն պարանը կապելու ձևով։ Չէ, չէ, պարանը։ Մեղրից հետո ռիալիթի շոուի մասնակիցները քարոզարշավը շարունակեցին Ագարակ քաղաքում։ Քարոզարշավի հեռարձակումը շարունակվում է նաև այս պահին եւ կտեվի մինչեւ երեկոյան 11-ը։ 8 մասնակից Հայաստանի հյուսիսում եւ 8 մասնակից հարավում մինչեւ դեկտեմբերի 2-ը կշարունակեն ներկայացնել սահմանադրության փոփոխության դրական եւ բացասական կողմերը։ Զորափարյան, ժամը լրատվական։